Բարև ձեզ, մենք այսօր այստեղ հավաքվել ենք ստեղծարար համայնք ծրագրի երեխեքով։ Մենք ընդհանուր մեր մարզի գյուղերով էինք պտտվում ու բացահայտում էինք մեր մարզի գյուղերը։ Այս անգամ մեր հերթներ, Կաքավաձար գյուղի հերթներ, ու մենք երեխեքով, մեր գյուղի երեխեքով ու ստեղծարար համայնք թիմի երեխեքով կազմակերպեցինք այս համարյա թե տուր փաթեթը, որով երեխեքը բացահայտեցին մեր գյուղը, ունեցանք քայլարշավ 7 աղբյուր դեպի, հետո զիլինգով բացեցինք եկեղեցից ոտքով իջնելով, ելի շարունակելով բացահայտել գյուղի տարբեր թաքնված ռետրո տեղերը, ու այդ ավելի շատ ռետրոն երեխեքին ահավոր հետաքրքիր է։ Հիմա եկեղեցու դիմաց աշնակի ու կատնաղբյուրի երեխեքի բարի խմբերը Քոչարի կամ չգիտեմ ինչ բար են բարում, այս մասը կկտրեք էլի։ Հիմա եկեղեցու դիմաց աշնակի ու կատնաղբյուրի բարի երեխեքը մայրոկե են բարում, բարից հետո իջնելու ենք ու համտեսելու ենք գյուղի հարիր, տենց ուտելիքներից հարիսան, երեխեքը տենց ահավոր հետաքրքիր ձևով սպասում են այդ ամեն ինչի։ Այդ ակտիվությունը դուք եք կազմակերպում, տուրիստ ինչի համար պետք է գա ձեզ մոտ, ինչ ունեք ցույց տալու։ Հենց սկզբից տուրիստներին հետաքրքիր է Հայաստանի մշակույթը, մենք ինքներս մեր գյուղում տարբերվող բաներ ունենք, օրինակ մեր մարզի գյուղերում չկան օրինակ հենց հարիսան նշելու հստակ հատուկ օր, ու չկա ասենք դովլատով հաց հենց ինքը դրմուզ նշելու հստակ օր, բայց մեր գյուղում այդ տոները կան, ու այդ մարդկանց հետաքրքիր է էլի դրանց իմաստը, նշանակությունը, թե ինչի համար են մարդիկ այս ամեն ինչը գյուղում անում։ Հենց երեխեքին էլ այսօր դովլատով հաց, որպես թխեցին մեր ծնողները ու բաժանելու ենք մասերի, իր մեջ ինքը կոպեկ կա, ու որ մարդու որ ընկնում է, այդ մարդու համար այդ տարին շատ լավ, տենց բարելավված տարի է լինելու։ Գյուղում ոնց հասկացանք, մի 3 տուն է ընդամենը, մնացածը այստեղ եզդիներ են ապրում, բայց այստեղ կարելի ասել էս մեր գյուղն, նույն գյուղն է էլի Կաքավաձորը, ու այստեղ երեխեքը մեր գյուղ են գալիս դպրոց, իրանք որպես գյուղ այդքան էլ բան չէ, որտեղ նույնիսկ գյուղապետ չունեն։ Իսկ եկեղեցին։ Եկեղեցին 12-րդ դարի եկեղեցի է, ինքը ահագին հին պատմություն չէ, բայց պատմություն ունի, նույնիսկ այստեղից դեպի Թալիշի եկեղեցի ռազմական թունել է եղել, ու չգիտեմ, մարդկանց հետաքրքիր է իրականում պատմությունը, թե ոնց է ստեղծվել, ինչ պատմություն է ունեցել, տուրիստներին էլ հիմնականում մշակույթից բացի հետաքրքրում է տեղանքի պատմությունը։ Մեր գյուղը շատ հին գյուղ է, ահավոր հին գյուղ է, մենք նույնիսկ գյուղում 3000 տարվա պատմություն ունեցող պարիսպներ, տենց չգիտեմ, կառույցներ, ամրոցներ ունենք, որ արդեն երկար ժամանակա փրվել են, ու շատ երկար ժամանակ էլ իրանք անգուն են եղել, ու հիմնականում մեր գյուղը տենց նույնիսկ պեղումների կենտրոն կարելի է ասել, որ օրինակ գերեզմաներում բոլորս գիտենք, որ ոսկու հանք կա, մեր տան կողքը օրինակ եկել էին պեղումներ անելու համար, ու այն ինչ իրանց պետք էր իրանք գտել էին, տարբեր կենդանիների ոսկորներ էին գտել, տենց ոսկի չգտան, ոսկի ման էին գալիս, ու ասենք հենց մոտենում էին իրանց, իրանց գործնալությունը դադարեցնում էին, մինչև դու հեռու էիր գնում, նորից վեր էին կանգնում ու սկսում էին նորից շարունակել, ու բոլորս էլ գիտենք էլի, որ իրենք իրենց ուզածը գտել են։ SMS-ը կա, որ դեռ մի բան արժան
Thank you.
բորշ եմ ուտել ես։ Այս մեկը ավելի լավ, նա ուսրանից եմ տալու շահերը։ Ինչի՞։ Ջուլիանա, ինքա որ ունիս է։ Յոգով թե առանց։ Մամիկի, մամիկ։